Լինելով սիմֆոնիկ շնչի արվեստագետ, նա թատրոն ներխուժեց լայն ու խորը մտքերով։ Նա թատերական նկարչության մեջ փոխադրեց իր հզոր սիմֆոնիզմը։ Այսպես է բնութագրել Արամ Խաչատրյանը գեղանկարիչ Մինա Սավետիսյանին, Գյումրին ավելի քան մեկ ամիս շնչեց ու ապրեց Մինասի գույներով։ Նկարչի 95-ամյակի նվիրված ցուցահանդեսը բացառիկ էր, 45 տարի անց Մինասը նորից վերադարձել էր Գյումրի։ Հայաստանի ազգային պատկերասրահի ոսկե ֆոնդից նկարչի 28 աշխատանքներ էր բերվել, 9 գեղանկար, 18 գրաֆիկական աշխատանք։ Կումայդի պատմամշակութային արգելոց թանգարանի տնօրենի խոսքով գույների վարպետի աշխատանքները ցուցադրելն իր էական նշանակությունն ուներ։ Այս ընթացքում Մինասի գործերը տեսնելու են եկել 2000-ից ավելի այցելուներ։ Որպես վերջնարդյունք ասենք, որ այս մեկ ամսվա ընթացքում ունեցել ենք ավելի քան 2000 այցելուներ, նույնիսկ ունեցել ենք այցելու, որը հատուկ Մոսկվայից թռիչքով եկել է, որ տեսնի ցուցահանդեսը և նույն օրը հետ է վերադարձել։ Սա շատ կարևոր երևույթ էր, որ այսքան մեծ վերաբերմունք ցուցադրվեց հասարակության կողմից և արժևորվեց Մինասի արժեքը, և կարծում եմ, որ մենք կարողացանք ըստ արժանվույնս տոնել մեծ վարպետի 95-ամյակը։ Կումայդի պատմամշակութային արգելոց թանգարանի ցուցասրահում Մինաս սիմֆոնիկ շնչի արվեստագետը թեմայով դասախոսություն տեղի ունեցավ, որով էլ եզրափակվեց միջոցառումը։ Հայաստանի ազգային պատկերասրահի հայկական գեղանկարչության բաժնի վարիչ Հայկու Սահակյանը ներկայացրեց Մինասի ստեղծագործությունների ժանրային առանձնահատկությունները։ Սիմֆոնիկ շնչի արվեստագետը, ինչպես նրան բնորոշում էր Արամ Խաչատրյանը, այսինքն Մինասը, Խաչատրյանի խոսքերով, հայկերպ արվեստ բերեց նոր շունչ իր սիմֆոնիկ մտածող և իր արվեստն էլ այդպիսի սիմֆոնիկ ընդգրկմամբ փորձում ենք այսօր ներկայացնել մեր այցելուներին, ներկայացնելով նրա գործունեության տարբեր բնագավառները։ Գեղանկարչություն, գրաֆիկա, որմնանկարչություն, բեմանկարչություն, ճաջորդի արվեստագետն անդրադարձել է նկարչության բոլոր ոլորտներին։ Մինասի նկարները հարուստ են գունային համադրություններով։ Նկարչի ստեղծագործական ուղու մասին դասախոսությունը հագեցած էր նրա գործունեության հետաքրքիր դրվագներով, որոնք զուգակցվեցին նաև դոկումենտալ կադրերով։ Փորձեմ ներկայացնել յուրաքանչյուր կերպարվեստի յուրաքանչյուր տեսակ, որի ասպարեզում ստեղծագործել է Մինասը, ներկայացնել, ծանոթացնել շատ աշխատանքների հետ, նրա ոճի առանձնահատկությունների հետ, և ինչպես նաև այդ տարբեր բնագավառներում այն առանցքային աշխատանքները, որոնք կատարել է նա որմնանկարչության ասպարեզում, կինոների ձևավորում, բեմանկարչություն։ Միջոցառման նպատակն էր հանրության լայն զանգվածներին ու արվեստագետներին ծանոթացնել Մինասի արվեստի հետ, որպիսի վերջինիս դրամատիկ ու հուզական ձեռագիրը գնահատվի ըստ արժանվույն։ Աստղիկ Խաչատրյան, Խանո Վանիսյան, Հայկ Կապրելյան, այսօր։Վարչապետ Նիկոլ Փաշինյանն աշխատանքային այցով ժամանել է Վրաստան։ Թբիլիսիի միջազգային օդանավակայանում վարչապետին դիմավորել է Վրաստանի փոխվարչապետ, էկոնոմիկայի և կայուն զարգացման նախարար Լևան Դավիթաշվիլին։ Թբիլիսիում տեղի ունեցել Հայաստանի և Վրաստանի վարչապետներ Նիկոլ Փաշինյանի և Իրակլի Ղարիբաշվիլի առանձնազրույցը։ Զրուցակիցները քննարկել են այսօր կայանալիք Հայաստանի և Վրաստանի միջև տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի նիստի օրակարգին, երկկողմ քաղաքական և տնտեսական կապերին առնչվող հարցեր։ Կողմերն ընդգծել են Հայաստանի և Վրաստանի միջև համագործակցության ռազմավարական բնույթը և վստահություն հայտնել, որ այսօր կայանալիք միջկառավարական հանձնաժողովի նիստը նոր ազդակ կհաղորդի երկկողմ փոխգործակցությանը բոլոր ոլորտներում։ Այս համատեքստում անդրադարձ է կատարվել առևտրատնտեսական կապերի հետագա զարգացմանը, տարբեր ուղություններով համատեղ ծրագրերի իրականացմանը վերաբերող հարցերի։ Մտքեր են փոխանակվել տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացների շուրջ։ Զրուցակիցները կարևորել են խաղաղության և կայունության ուղղությամբ հետևողական քայլերի իրականացումը։ Այնուհետև Հայաստանի և Վրաստանի վարչապետները հանդես են եկել մամուլի ասուլիսով և արել հայտարարություններ տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի նիստի արդյունքներով։ Մեր քննարկումների ընթացքում անդրադարձել ենք նաև Հարավային Կովկասի առևտրային և տրանսպորտային կապուղիների ապաշրջափակմանը և նոր հաղորդակցությունների ստեղծման հնարավորությունների։
Տնտեսական առաջընթաց արձանագրելու գործում կարևորել ենք հուսալի ենթակառուցվածքների առկայությունը, ընդգծել հնարավոր փոխգործակցությունը տրանսպորտային ցանցերի, էներգետիկ համակարգերի, հեռահաղորդակցության եւ այլ նախագծերի շրջանակներում, որոնք միտված են տարածաշրջանային կապակցվածության բարելավմանն ու խորացմանը։ Այս համատեքստում հարկ է նշել, որ երկու երկրների մաքսային մարմինների միջև ակտիվորեն քննարկվում են սահմանային անցման կետերում համատեղ մաքսային հսկողության իրականացման մոդելները։ Այս գործընթացը նշանակալի ազդեցություն կունենա մաքսային գործառույթների ժամկետների կրծատման, գործառույթների արդյունավետ կազմակերպման և բեռնափոխադրումների պարզեցման տեսանկյունից։ Մեր գործընկերներին եմ ներկայացրել նաև Հայաստանի կառավարության հեղինակած խաղաղության խաչմերուկ նախագծի շուրջ զարգացումները, որի մասին հնարավորություն ունեցա խոսել և ներկայացնել նախորդ տարի հոկտեմբերին վարչապետ Ղարիբաշվիլի հրավերով Թբիլիսի Մետաքսի ճանապարհ 4-րդ համաժողովին մասնակցության ժամանակ։ Այս նախագիծը միտված է տարածաշրջանի կապակցվածության խթանմանը, հարգելով պետությունների ինքնիշխանությունը և հավասարությունը ու փոխադարձության սկզբունքները։ Ներկա իրողությունների պայմաններում, երբ փոփոխվում են տարբեր երթուղիներ, մեր տարածաշրջանը տարածքիկ նոր հանգույց կարող է դառնալ արևելքի և արևմուտքի, հյուսիսի և հարավի միջև։ Ընդգծել ենք, որ տարածաշրջանային և արտա տարածաշրջանային նախագծերում անհրաժեշտ է ապահովել ներառականություն, որը հնարավորություն կընձեռի տարածաշրջանի բոլոր պետություններին մասնակցել տնտեսական գործընթացներին, խթանել համագործակցությունը և մեծացնել արդյունավետությունը։ Դրա վառ օրինակն է Սև ծովի էլեկտրական մալուխի նախագիծը, որին միանալու հարցում Հայաստանը ցուցաբերում է մեծ հետաքրքրություն։ Հարգելի ներկաներ, մեծարգով պարոն վարչապետ, Հայաստանի և Վրաստանի միջպետական հարաբերությունները այսօր նշանավորվել են հանգրվանային մի իրադարձությամբ։ Վարչապետ Ղարիբաշվիլի հետ ստորագրել ենք Հայաստանի Հանրապետության և Վրաստանի միջև ռազմավարական գործընկերություն հաստատելու մասին համատեղ հռչակագիր։ Այս ձեռքբերումը վերջին մի քանի տարիների մեր համատեղ ջանքերի և աշխատանքի արդյունք է և արտացոլում է մեր ընդհանրությունները և նպատակասլացությունը։ Եվրոպայի խորհրդի անդամ երկրներում խոսքի ազատության սահմանափակումը, լրագրողների հաճախացած ձերբակալությունները վկայում են ժողովրդավարության հետ ընթացի մասին։ Կառույցի ձմեռային նստաշրջանի Լիա Գումարնիստում հայտարարել է Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության անդամ Սոնա Ղազարյանը։ Ելույթ ունենալով մամուլի ազատության և լրագրողների անվտանգության երաշխավորման մասին բանաձևի քննարկմանը նա ընդգծել է. Կարևոր է, որ մարդու իրավունքների պաշտպանության հարցերով զբաղվող ԵԽԽՎ-ն արդյունավետ քայլեր ձեռնարկի և պաշտպանի ժողովրդավարական արժեքները։ Ժողովրդավարությունը խոսքի ազատության գլխավոր պաշտպանն է, այն երաշխավորում է, որ լրագրողները կատարեն իրենց մասնագիտական պարտականությունները։ Որպես Հայաստանի պատվիրակ, հպարտությամբ կարող եմ ասել, որ մեր երկիրը բարելավել է դիրքերը, լրագրողներ առանց սահմանների միջազգային կազմակերպության մամուլի ազատության 2023 թվականի համաշխարհային ինդեքսում։ 180 երկրների շարքում Հայաստանը 49-րդն է։ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը սկիզբ դրեց բարեփոխումների ժամանակաշրջանին։ Դրանք Հայաստանն ավելի մոտեցրին Եվրոպայի խորհրդի չափանիշներին։ Ղազարյանի խոսքով ժողովրդավարական արժեքների պաշտպանությունը հրամայական է։ Քննարկմանը ելույթ է ունեցել նաև ԵԽԽՎ-ում Հայաստանի ազգային ժողովի պատվիրակության անդամ Արուսյակ Ջուլհակյանը։ Շեշտել, դառնալով Եվրոպայի խորհրդի մաս, անդամ երկրները պարտավորվել են հետևել ժողովրդավարության սկզբունքներին։ Մեր դարաշրջանում տեղեկատվությունը հզոր ուժ է, ուստի պետք է գիտակցենք լրագրողների կարևոր դերը մեր հասարակությունների հիմքերը պահպանելու գործում։ Նրանց աշխատանքը ի թիվս այլ լինի, պետք է նաև զսպողողակ լինի իշխանության համար, հարթակ դառնա արտահայտվելու հնարավորություն չունեցողների համար։ Լրագրողների անվտանգությունը հավաքական պատասխանատվություն է, ԵԽԱՆ-ի պետությունները պետք է կանխեն լրագրողների նկատմամբ հետապնդումները։ Ջուլհակյանի խոսքով հարկավոր է դիտարկել վիրավորանքի և զրպարտության ապակրեականացման հարցը։ 21-րդ դարում զրպարտությունը քրեական հանցագործություն որակելը տարօրինակ է։ Այս համատեքստում կարևոր են ոչ միայն լավ օրենքներն ու կանոնակարգերը, այլև դատական պրակտիկան, շեշտել է պատվիրակը։
Թույլ տվեք ներկայացնել Հայաստանի օրինակը։ Երբ 2010 թվականին վիրավորանքն ու զրպարտությունը ապաքրեականացվեցին, քաղաքական և գործարար վերնախավը լրագրողներին ֆինանսապես ճնշելու ևս մեկ գործիք ստացավ, քանի որ դատարանները սկզբնական շրջանում բարձր տուգանքներ էին սահմանում։ Բարեբախտաբար կարճ ժամանակում սահմանադրական և վճռաբեկ դատարանների վճիռ ներկայացվեցին, որոնք էապես նպաստեցին դաշտի կարգավորմանը։ Արուսյակ Ջոլհակյանը եզրափակել է ԶԼՄ-ների ազատության ապահովումը Եվրոպայի խորհրդի անդամ երկրների հանձնառությունն է, ժողովրդավարության, մարդու իրավունքների և օրենքի գերակայության հիմնակարը։ Լսումների ավարտին մամուլի ազատության երաշխավորման մասին բանաձևն ընդունվել է ձայների մեծամասնությամբ։ Փաստաթղթում հիշատակվում են նաև Ադրբեջանում լրագրողների նկատմամբ ոտնձգությունները, Հունգարիայում, Լեհաստանում, Սերբիայում լրատվամիջոցների գործունեության սահմանափակումը և Թուրքիայում լրագրողների կալանավորման բազմաթիվ դեպքերը։ Ռեջեփ Էրդողանի և Էբրահիմ Ռայիսի մասնակցությամբ Իրանի և Թուրքիայի տնտեսական համագործակցության Գերագույն խորհրդի 7-րդ նիստի ընթացքում քննարկվել են առևտրատնտեսական հարաբերությունների խորացման, դեպի Թուրքիա իրանական գյուղատնտեսական ապրանքներ արտահանման ավելացման և այլ ոլորտներում շփումների զարգացման հարցեր։ Անդրադարձ է եղել Թուրքմենստանի, Իրանի ու Թուրքիայի միջև գազի սվոփ մատակարարումների, Խոյվան էլեկտրահաղորդման գծում $200 միլիոն թուրքական ներդրումների ավելացմանը։ Կողմերը գործակցության վերաբերյալ 10 փաստաթուղթ են ստորագրել։ Ռեջեփ Էրդողանի հետ համատեղ ասուլիսի ժամանակ Էբրահիմ Ռայիսին հայտարարել է, որ Իրանն ու Թուրքիան հարաբերությունների զարգացման լայն հնարավորություններ ունեն։ Նրա խոսքով առևտրաշրջանառության ծավալները հարկավոր է հասցնել $30 միլիարդ։ Պաշտոնյաները քննարկել են Ուկրաինայում, Աֆղանստանում, Եմենում իրադրությունը, Գազայի հատվածում զարգացումները։ Նրանք շեշտել են, որ հարգում են Սիրիայի և Իրաքի տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը։ Անդրադարձ է եղել հարավային Կովկասին։ Կողմերն ընդգծել են Կովկասի երկրների տարածքային ամբողջականությունը հարգելու անհրաժեշտություն։ Տարածաշրջանային 3 գումարած 3 ձևաչափը գնահատել են որպես անդամ երկրների միջև կառուցողական գործակցության ու երկխոսության համար ընդունելի հարթակ, նշված է երկկողմ հայտարարության մեջ։ ՄԱԿ-ն վտանգության խորհրդի հանդիպումների արդյունքների ամփոփմանը նվիրված ասուլիսի ընթացքում Ռուսաստանի արտգործնախարարը հայտարարել է, արևմուտքը որոշել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հարցում Մոսկվայի դերակատարումը սխալ է և փորձում է նրանց այսպես ասած հրապուրել Բրյուսելով, Փարիզով և Վաշինգտոնով։ Սերգեյ Լավրովը նաև նշել է, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի խաղաղապահների տեղակայման հարցը հայկական կողմին չի վերաբերում, քանի որ այն Մոսկվա-Բաքու հարաբերությունների դիրույթում է։ Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահները միակարծիք են, որ այս փուլում խաղաղապահների ներկայությունը դրական դեր է խաղում տարածաշրջանում վստահության և կայունության ամրապնդման հարցում, նաև Ղարաբաղի բնակիչների վերադարձին նպաստելու առումով, ընդգծել է Ռուսաստանի գլխավոր դիվանագետը։ Միացյալ Նահանգների նախագահի վարչակազմը կոնգրեսին խնդրել է հավանություն տալ Թուրքիային $20 միլիարդ արժողությամբ F-16 գործանիչների և արդիականացման լրակազմերի վաճառքին։ Ռոյթերս գործակալության տվյալով Բայդենը նման կոչով նամակ է ուղարկել օրենսդիրներին։ Ավելի վաղ պետքարտուղարության մամուլի ծառայության ղեկավարի տեղակալ Վեդանտ Պատելը հայտարարել էր, Վաշինգտոնը չի երաշխավորել, որ պատրաստ է Անկարային F-16 մատակարարել։ Նա հստակեցրել է, որ այդ հարցում առանցքային դեր է վերապահված կոնգրեսին։ Հիշեցնենք, Թուրքիայի խորհրդարանը հունվարի 24-ին վավերացրել ՆԱՏՕ-ին Շվեդիայի ընդհամակցության հայտը, այնտեղ պետք է ստորագրի Ռեջեփ Էրդողանը։ Անկարան հայտարարում էր, որ կանաչ լույս կվառի Ստոկհոլմի Եվրատլանտյան ինտեգրման համար, եթե Միացյալ Նահանգները հաստատի Թուրքիային գործանիչների վաճառքի գործարքը։ Շվեդիայի հայտը մինչ օրս չի վավերացրել նաև Հունգարիան։ Վաշինգտոնը և Բաղդադը բանակցություններ կվարեն Իրաքում Միացյալ Նահանգների գլխավորությամբ գործող միջազգային կոալիցիոն ուժերը դուրս բերելու վերաբերյալ։ Կդիտարկվի երկկողմ գործակցություն մեկնարկելու հնարավորությունը։ Տեղեկությունը հաստատել է Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինը։ Նշվում է, որ անվտանգության ոլորտում Միացյալ Նահանգների Իրաք գործընկերությունը կզարգանա, հաշվի առնելով Իրաքում և Սիրիայում իսլամական պետության վերացման արշավի հաջողությունը։ Ավելի վաղ Իրաքի վարչապետը հայտարարել էր, որ կառավարությունը մեկնարկում է ռազմական կոալիցիան երկրից դուրս բերելու գործընթացը։ Նման որոշումը հաջորդել է Բաղդադին ամերիկյան ավիահարվածին, որի հետևանքով սպանվել է Հզբոլահալ Նուջաբա խմբի հրամանատար Մուշկատալ Ջավարին։ Պենտագոնը հայտարարել է, որ հարվածը հասցվել է ի պատասխան ամերիկյան անձնակազմի վրա հարձակման։ Ներկայումս Իրաքի տարածքում Միացյալ Նահանգների զինված ուժերի 2500 զին ծառայող կա։ Ըստ ամերիկյան կողմի, նրանք օգնում են տեղական ուժերին կանխելու իսլամական պետությունը հաբեկչական խմբավորման վերածնունդը։ Ուկրաինայի անվտանգության ծառայությունը քրեական գործ է հարուցել 365 ուկրաինացի ռազմագերիների տեղափոխող Իլ-76-ի կործանման փաստով։ Ուկրաինական լրատվամիջոցները նշում են, որ գործը հարուցվել է պատերազմի օրենքների խախտման հոդվածով։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին էլ կործանման հանգամանքների միջազգային հետաքննություն է պահանջել։ Նրա խոսքով անհրաժեշտ է հստակեցնել փաստերը, հաշվի առնելով, որ ինքնաթիռի անկումը տեղի է ունեցել Ռուսաստանի տարածքում։ Տեղի ունեցածի համար Մոսկվան մեղադրում է Կիևին։
Gazaim Sharunakvokh Arunahegutyunn ir arzaganqn e unenum amerikan nerkhakhakan paykharum. 3-7-i nakhntrakan hanrahavakin havakvatsneri mi masse sharunak entatumer nakhagah Joe Biden-i yeluyt'e. Martik Bogokumen merzavor arevelan hakamartutyan hartsum Washingtoni varats khakhakanutyunits Israelin tsutsaberovokh spitaktan ajaktutyunits. Բողոքի ակցիան կազմակերպել էր Die in for Humanity նախաձեռնությունը մոտ 700 հոգանոց մի խումբ, որը շուրջ 100 նման ակցիաների հեղինակ է, որոնք իրականացվել են Բայդենի նախընտրական միջոցառումների ժամանակ ԱՄՆ կոնգրեսի շենքի առջև Սպիտակ տան վարչակազմի անդամների տների մոտ։ Նկատել ենք միտում, որ Միացյալ Նահանգներում սկսել են մերժել Բայդենին։ Մենք ասում ենք, Շեքստանը Ամերիկայի արաբների ձայները, եթե շարունակեք արհամարել մեր համայնքի Գազայում անարդարությանն ու վայրագություններին վերջ տալու կոչերը։ Սպիտակ տունը չորեքշաբթի արձագանքել է, թե նախագահ Բայդենը բողոքի խաղաղ ակցիաների կողմնակիցը։ Նախագահը նաև կարծում է, իրոք կարևոր է, որ Իսրայելն ունենա իրավունք և կարողություն շարունակել պաշտպանվել, քանի որ Համասը դեռ լուրջ սպառնալիք է Իսրայելին։ Բայց այդ չի նշանակում, որ կդադարենք մեր իսրայելցի գործընկերների ուշադրությունը հրավիրել քաղաքացիական զոհերի թիվը նվազագույնի հասցնելու և խաղաղ պաղեստինցիներին օգնություն տրամադրելու հարցերին։ Դիտորդների խոսքով գործերի նման ընթացքը ծանր դրության մեջ է դրել Սպիտակ տան ղեկավարին։ Կասկածից վեր է, որ Գազայի իրավիճակը քաղաքական խնդիր է Բայդենի համար։ Եթե օբյեկտիվ դատենք, ապա Բայդենը հմուտ էր մոտեցել հարցին, ինչպես կաներ ցանկացած նախագահ։ Իսկ սկզբանե հասկացա, որ աջակցելով Նետանյահուին կարող է կանխարգելել վատթարագույն զարգացումները, բայց այժմ նա շատ մոտ է, որ իրենից հեռացնի BB-ին, եթե նախագահ Բայդենի սկզբնական քայլը վանեց Ամերիկայում բնակվող շատ արաբների և երիտասարդ ընտրողների, ապա Նետանյահուից հեռանալը կարող է ավելի շատ վնաս տալ իրեն, քանի որ BB-ին մերժելը կարող է դժգոհություն առաջացնել Բայդենի Իսրայելը մեծ կողմնակիցների շրջանում։ Ամերիկացի դիտորդների գնահատմամբ երկրի արտաքին քաղաքականությունը հազվադեպ է ազդում ընտրությունների արդյունքի վրա, բայց կարող է որոշակի կշիռ ունենալ լարված ընտրապայքարի պայմաններում։ Օրինակ Նյու Հեմփշիրի բնակիչ Իսահակ Գիրը, ում խոսքով ինքը դեռ չի կողմնորոշվել, թե ում օգտին է քվեարկելու այս նոյեմբերին, ասում է. Ինձ համար արտաքին քաղաքականությունը կարևոր է, իրոք կարևոր է, որ զերծ մնանք օտար երկրներում ընթացող պատերազմներից, նվազեցնենք մեր ռազմական ծախսերը, վերադարձնենք մեր զորքերը տուն կամ պահենք նրանց տանը։ Բայդենի հասցեին հնչող քննադատության ֆոնին անհասկանալի է, թե մերձավոր արևելյան հակամարտությունը կարգավորելու ինչ ծրագիր ունի Դոնալդ Տրամփը։ Փոխարենը հայտնի է, որ նախկին նախագահի օրոք որքան խիստ էին մոտենում մահմեդական երկրներից ներգաղթին, նրա թիմը անարձագանք է թողել այս հարցի վերաբերյալ Ամերիկայի ձայնի հարցումները։ Այնինչ Միացյալ Նահանգների մահմեդական ընտրողների համար սա կարևոր հարց է։ Պարոն Տրամփը թույլ չի տվել մեր ընկերներին, գործընկերներին և ընտանիքներին մուտք գործել երկիր, իսկ պարոն Բայդենը սպանում է նրանց։ Թե ինչ ընտրություն կկատարի Ամերիկայի մահմեդական համայնքը, պարզ կդառնա այս նոյեմբերին։ Հայաստանում 2023 թվականին մարդկանց վրա թափարող շների հարձակվելու դեպքերի թիվը կազմել է 134, իսկ կենդանիների վերաբերյալ դաժան դեպքերի թիվը 45։ Թափարող կենդանիների խնդիրը Հայաստանում և լուծման տարբերակները խորագրով քննարկման ժամանակ այս մասին ասել է Հայաստանի ոստիկանության պետի տեղակալ, ոստիկանության գնդապետ Կարեն Հակոբյանը, ներկայացնելով 2023 թվականի ընթացքում կենդանիների վերաբերյալ Հայաստանի ներքին գործերի նախարարության ոստիկանությունում ստացված հազանգերի ընդհանուր պատկերը։ Պաշտոնյան նաև ներկայացրել է, թե որ մարզում շների ստերջացման ինչպիսի պատկեր է արձանագրված։ Քաղաքացիներ մի շարք դեպքերում հազանգում են ոստիկանություն թափարող շների հնարավոր հարձակումից վախենալով իրենց անչափահաս երեխաներին ուսումնական հաստատություններ միայնակ ուղարկելու վերաբերյալ։ Ստացված հազանգերի և դիումների գերակշիռ մասը վերաբերում է Երևան քաղաքին, իսկ մարզերում թափարող կենդանիների վերաբերյալ առավել շատ ահազանգեր և դյումներ ստացվել են Շիրակի, Արմավիրի, Լոռու և Կոտայքի մարզերում։ Բացի այդ, ստացված ահազանգերի հիման վրա ոստիկանության կողմից միջնորդություններ են ուղարկվել տեղական ինքնակառավարման մարմինների խնդրի կարգավորման ուղղությամբ։ Խնդրահարույց է նաև վարչական տարածքներում շների ստերջացման հարցերը։ Խնդիրը հատկապես ակնհայտ է մարզերում, որի պատկերը հետևյալն է։ Կոտայքի մարզ, ես հիմա կանադառնամ մարզերը հերթականությամբ, Կոտայքի մարզ ստերջացում չի իրականացվում ոստիկանության Կոտայքի և Հրազդանի բաժների կողմից սպասարկող վարչական տարածքներում, իսկ Չարենցավանի և Նայիրի բաժնի կողմից սպասարկող վարչական տարածքներում, թեև իրականացվել է ստերջացում շուրջ 550, սակայն ներկայումս չի իրականացվում և ըստ իմ հայտարարության 2024 թվականին նախատեսվում է մրցույթի հայտարարում։
Սյունիքի մարզ, ընդհանրապես ստերջացում չի իրականացվում, Գեղարքունիքի մարզ, ստերջացում չի իրականացվում Սևանում եւ Վարդենիսում, որի պատճառը հայտարարված մրցույթին մասնակիցներ չլինելն է, Արմավիրի մարզ, ստերջացում իրականացվում է, Տավուշի մարզ, ստերջացում իրականացվում է, Լոռու մարզ, մարզում թեև իրականացվել է ստերջացում, սակայն ներկայումս ստերջացման աշխատանքները չեն իրականացվում ոստիկանության Տարոնի եւ Բազումի կողմից, այսինքն Վանաձոր քաղաքի վարչական տարածներում, իսկ Սպիտակում իրականացվել է ընդամենը 1 անգամ։ Վայոց Զորի մարզ, ստերջացում չի իրականացվել եւ ըստ տեղական ինքնակառավարման մարմնի ստացված տեղեկությունների խնդիրը կապված է ֆինանսական ծախսերի հետ եւ ներկայումս քննարկում է կենթանիների խնամքի կենտրոն հիմնելու հարցը։ Արագահացուտնի մարզ, ստերջացում իրականացվել միայն Աշտարակ խոշորացված համայնքում, իսկ ոստիկանության ապարանի Թալինի Արագահացի բաժնի կողմից սպասարկող վարչական տարածքներում ստերջացում չի իրականացվում, որի պատճառը հայտարարված մրցույթին մասնակիցներ չլինելն է։ Շիրակի մարզ, Գյումրի համայնք 2023 թվականի ընթացքում պայմանագրեր են կնքվել 3 կազմակերպությունների հետ, որոնք ողջ 2023 թվականի ընթացքում իրականացրել են թափառող կենդանիների ստերջացումը։ Արտիկի համայնք 23 թվականի ընթացքում մրցույթ չի հայտարարվել, պայմանագրեր չեն կնքվել ֆինանսական միջոցների բացակայության պատճառով։ Ախուրյան համայնք 23 թվականի մարտ ամսից պայմանագիր է կնքվել 1 կազմակերպության հետ, ով իրականացրել է թափառող կենդանիների ստերջացում։ Անի համայնք 2023 թվականի սեպտեմբեր ամսից պայմանագիր է կնքվել 1 կազմակերպության հետ, ով իրականացնում է թափառող կենդանիների ստերջացում։ Աշոտկի համայնքում նույնպես ստերջացում չի իրականացվել, քանի որ ֆինանսական պատճառաբանությունը մրցույթի հայտարարել պայմանագիր չի կնքվել ֆինանսական միջոցների բացակայության պատճառով։ Ամսայի համայնքում նույնպես ֆինանսական միջոցների բացակայության պատճառով մրցույթ չի հայտարարվել։ Արարատի մարզ, թեև իրականացվում է ստերջացում, սակայն Արտաշատում վերջին անգամ ստերջացում իրականացվել է 2023 թվականի փետրվար ամսին։ Երևանում իրականացվում է ստերջացում կենդանիների խնամքի կենտրոն ՀՈԱԿ-ի կողմից։ Ըստ էության կարելի արձանագրել, որ հիմնական խնդիրները վերաբերում են ստերջացման մրցույթներին, մասնակիցներ չլինելուն, մարզերում կենդանիների խնամքի կենտրոնների բացակայությամբ, քաղաքացիների մեկնաբանությամբ ստերջացված շների ագրեսիվ լինելուն, աղբարկղների շրջակայքում հակահիգենիկ միջավայրի առաջացմանը, թափառող շների թվի ավելացում, դա բացասական է առանձնանում հասարակության նկատմամբ։ Միավի մասին իմացել եմ 3-րդ երեխայի հղիության ընթացքում, երբ առաջ անգամ գնացի կոնսուլտացիայի, անալիզներն ուղարկեցին Երևան, 14-րդ զանգացին, կանչեցին հիվանդանոց եւ ասեցին։ Սկզբից տարել եմ շատ ծանր, մտածելով, հա, ես ինչ երեք կապ ինձ, երեխես վարակով կծնվի այդ հիվանդության, բայց բժշկուհիս ասաց, որ դեռ բան չկա, պատմեց, բացատրեց, ճիշտ ասած ինքը շատ ուշ տվեց ինձ, ասաց, որ շատ լավ կլինի։ Նման պատմությունները բազմաթիվ են։ Միավձիահի մասին տեղեկատվական արշավների բազմամյա փորձն օգնել է կոտրել հիվանդության մասին կարծրատիպերը։ Հայաստանի Հանրապետությունում բազմաթիվ են դեպքերը, երբ միավ ապրող մորից ծնվել է առողջ երեխա եւ հնարավորություն է տալիս, որպեսզի ընտանիքները, որտեղ զույգերը ունեն միավ, դադարեն իրենց պլանները կազմել, ունենան երեխաներ, շարունակեն իրենց լիարժեք կյանքով ապրել։ 2023 թվականի հոկտեմբերի 31-ի դրությամբ Հայաստանում ապրում է միավ դրական ախտորոշում ստացած 4356 մարդ, նրանցից ավելի քան 1000-ը բուժում չի ստանում, թեպետ այն մեր երկրում անվճար է։ Ինքը որպես այդպիսին անբուժելի հիվանդություն է, սակայն բուժման ֆոնի տակ մարդիկ կարողանում են երկար, որակյալ եւ լիարժեք կյանքով ապրել, ապրել այնպես, ինչպես կապրեին առանց միավ վարակ ունենալու, և որևէ բան իրենց կյանքում վարքագծային փոփոխություն տեղի չի ունենում։ Միավի վաղ հայտնաբերումը թույլ է տալիս բուժումը ժամանակին սկսել, ինչն օգնում է պահպանել առողջությունը և կանխարգելել վարակի տարածումը։ Ստանալով այդ հակառետրովիրուսային բուժումը, իրենք լիովին առողջ են դառնում, և բացի այն, որ իրենք իրենց առողջ են զգում, այլ նաև բուժման ֆոնին դադարում են լինել վարակիչ իրենց զուգընկերոջ կամ շրջապատի համար։ Հետևաբար միավի բուժումը ինքը ոչ միայն ունի բուժական ազդեցություն, այլ նաև կանխարգելիչ։
Վարակից խուսափել կարելի է հետևելով մի քանի կանոնների, մասնավորապես օգտագործել ախտազերծված բժշկական պարագաներ, միանգամյա օգտագործման ներարկիչներ, խուսափել չհետազոտված արյան հետ շփումից, պաշտպանվել սեռական հարաբերությունների ժամանակ, եթե չգիտեք ձեր զուգընկերոջ միավ կարգավիճակը, ըղյություն պլանավորելուց առաջ անցնել միավի նկատմամբ հետազոտություն, միավ դրական կարգավիճակ ունենալու դեպքում գտնվել բժշկի հսկողության տակ, ըղյության ընթացքում ընդունել հակառետրովիրուսային դեղամիջոցներ և կրծքով չկերակրել երեխային։ Հակառետրովիրուսային բուժումը ներկայումս հասանելի է բոլորին, լիովին անվճար է և մարդ որևէ ծախս չի անում իր մոտ բուժում ստանալու։ Նշեմ նաև, որ բուժումը հասանելի է ոչ միայն մեր քաղաքացիների համար, այլ նաև օտարերկրյա քաղաքացիների համար։ Միավը այլևս որևէ կերպ կյանքի տևողության վրա չի ազդում։ Եթե մարդը կարգապահ ստանում է հակառետրովիրուսային բուժումը, հետևում է բժշկի ցուցումներին, ապրում է լիարժեք կյանքով առանց որևէ խոչընդոտի։ Միավի վերաբերյալ հետազոտությունը գաղտնի է և անանուն։ Այն իրականացվում է ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնում, ինչպես նաև կամավոր խորհրդատվություն իրականացնող հաստատություններում։ Սպասարկող փականագործ Ներսես Պետունցը տարեկան երկու անգամ պարտադիր 1200-ից ավելի բնակչի տուն է այցելում կապանում։ Ազդանշանային սարքի թեստավորումից մինչև ծխաոթատար ուղիների ստուգում պարտավոր է կատարել, խափանումների դեպքում վերացնել։ Ձրոք թաղամասի բնակիչներից Գրիգոր Մարտիրոսյանը չի հիշում այնպիսի օր, որ ազդանշանային սարքը որոշեն անջատել։ Ասում է, իրենց անվտանգության երաշխավորն է, ինչպես կարող են չհետևել կանոններին։ Հենց դա է, որ գազի արտահոսքի ժամանակ ազդանշան է տալիս ու անջատում բոլոր փականները։ Արխային է, սիգնալը լույս էր անջատում, սիգնալը տալիս է արդեն դու զգուշանում ես, որ սա ինչ է։ Նորմալ է, ինձ դժգոհություն չունեմ, սարքը աշխատում է, պրոբլեմ լաս չի էլի, որ ասես գազի մոմենտ ավելի, կյաբաս կյալիս են միշտ ստուգում քյունում էլի, փորձարկում ու քյունում։ AEG ընկերությունը Հանրապետությունում 17 տարի է արդեն սպասարկում է իրականացում, մինչդեռ կան բաժանորդներ, ովքեր անտեսում են ազդանշանային սարքի կարևորությունը։ Գիտակցաբար թե անգիտակցաբար ազդանշանային համակարգը անջատում է, չիմանալով, որ դա հենց իր անվտանգությունն է։ Հատկապես ձմռան ամիսներին փականագործները աշխատում են ծանրաբեռնված, լինում են նաև կանչեր, ջերուցման վառարաններ են նաև նորոգում։ Մարդիկ օգտագործում են ջերուցման վառարաններ, ու ջերուցման վառարանները, քանի որ ինքը սեզոնային է, արդեն սպասարկման ժամանակահատված գալու պես, ինքը առաջանում է տեխնիկական խնդիրներ, ու այդ տեխնիկական խնդիրների հետ զուգահեռ մեր աշխատանքն էլ մի քիչ ավելանում։ Բնակիչներին հորդորում են ինքնագլուխ փոփոխություններ չկատարել բնակարանում, երբ հատկապես խոսքը վերաբերում է գազի շահագործմանը։ Նախ եւ առաջ որևէ փոփոխություն իրականացնելու դեպքում պարտավոր են գրավոր դիմել մատակարարին, ստանալ մատակարարի համաձայնությունը, մատակարարը գալիս մոնտաժային աշխատանքները իրականացնում է փոփոխությունը փաստաթղթերի, թե հենց խողովակների մոնտաժի փոփոխությունը իրականացնում, ու այդ պրոցեսից հետո արդեն փաստաթղթով երբ որ փոփոխությունը արվում է, սպասարկողը երբ որ մտնում է, այդ ամեն ինչը մենք արձանագրում ենք, որ կա փոփոխված գազասարք, այսինքն տեղադրվում է ջերուցման կացը այլ գազասարքի փոխարեն, իրականացվել է նախագծի փոփոխություն։ Սպառած գազի դիմաց բնակիչները տարվա ընթացքում մի քանի անգամ նաև սպասարկման գումար են վճարում, երբեմն դժգոհությամբ դա համարելով անտեղի ծախս։ Մինչդեռ ընկերությունում ամենօրյա աշխատանքով համոզում են, որ նրանց իսկան վտանգության համար է։ Սյունիքի մարզում AEG-ի բաժանորդները 22,000-ից ավելի են, մոտ 11,000-ը միայն Կապանից։ Ընկերությունում վստահեցնում են, բաժանորդների թիվը օր-օրի ավելանում է, նախորդ տարի մեղրուց մոտ 150 նոր բաժանորդ ունեն։ Համեմատաբար մեղմ դրսևորումներից հետո հունվարի երկրորդ կեսից ձմեռը Հանրապետության ողջ տարածքում ներկայանում է ձյանառատ տեղումների, ուժեղ քամու, բուք ու սառնամանիքի տեսքով։ Այդ իրողություններով պայմանավորված հաճախ պարտ իրավիճակ է ստեղծվում Հանրապետության տարբեր ճանապարհահատվածներում, հատկապես լեռնային և բարձրալեռնային տարածաշրջաններում։ Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում ստացված և ստացվող բազմաթիվ ազանգերը պայմանավորված են այս հանգամանքով։
Դրանք հիմնականում ձյան մեջ արգելափակված դժվարանցանելիության պատճառով առաջացած խցանումների վերաբերյալ են։ Այս ընթացքում ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության աշխատակիցները բարեկների ակտիվ աջակցությամբ շարունակում են ծառայել շուրջօրյա ռեժիմով, օպերատիվորեն արձագանքելով ստացված ահազանգերին, օգնության հասնելով արտակարգ իրավիճակում հայտնված քաղաքացիներին, նրանց ցուցաբերելով համապատասխան անհրաժեշտ օգնություն։ Իրենց դժվար առաքելությունն իրականացնելիս փրկարարներն ու պարեկները սերտորեն եւ արդյունավետ համագործակցում են նաեւ ճանապարհների շահագործման եւ այլ կառույցների աշխատակիցների հետ։ Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը հորդորում է մշտապես հաշվի առնել եղանակային բարդ պայմանները, դժվարանցանելի հատվածներում երթևեկել բարձր զգոնությամբ, ճանապարհ դուրս գալ միայն խիստ անհրաժեշտության դեպքում եւ բացառապես ձմեռային անվադողերով։ Հիշեք, ձեզ տանը սպասում են։ Տավուշի համայնքային ոստիկանները ապօրինի ծառայության վերաբերյալ ստացած տեղեկությունն իրացրին հունվարի 18-ին։ Չինչին գյուղի բնակիչ 35-ամյա տղամարդու տանեկից փայտամշակման արտադրամասի բակում հայտնաբերվեց 1 մետր երկարությամբ մոտ 3.5 խորանարդ մետր փայտանյութ, որի համար անհայտ ձեռնարկատերը չուներ համապատասխան փաստաթուղթ։ Նա հայտնել է, որ փայտանյութն իրենն է։ Հաճարենին էլ անցած տարվա նոյեմբերին ինքը հատել է գյուղին մոտ անտառում։ Կազմասպասաթղթերն ուղարկվել են Բերդի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 19-ին վաղարշապատի քրեական հետախույզները ստացել էին հավաստի տեղեկություն, որ Արմավիդի մարզի Գեղակերտ գյուղի մի բնակիչ տնամերձողամասում աճեցնում է կանեպ, իսկ տանուկի շինություններում ապօրինի պահում և օգտագործում է թմրամիջոցներ։ Նույն օրը ոստիկաններն այցելեցին 61-ամյա տղամարդուն։ Բացատրական աշխատանքի արդյունքում տանտերը հայտնեց, որ մոտը պահում է մարիխուանա և պատրաստ է այն ներկայացնել իրավապահներին։ Վաղարշապատի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում տանտերը ներկայացրեց 3 փաթեթ և 1 արկղ լցված մարիխուանայի նման զանգվածով, որի ընդհանուր քաշը կազմեց 85 գրամ։ Ըստ 61-ամյա տղամարդու ինքն է կանեպից պատրաստել մարիխուանա անձամբ օգտագործելու համար։ Հանգամանքները պարզվում են։